Հայ առաքելական եկեղեցու Հյուսիսային Ամերիկայի արևմտյան թեմի առաջնորդարանը շուրջ 9 տասնամյակ եղել եւ մնում է ամերիկահայության հոգեվոր անանց արժեքների ու ազգային ինքնության պահպանման ռահվիրան։ Սերունդների ու պահանջների փոփոխությամբ պայմանավորված առաջնորդարանը մշտապես ծրագրում ու իրականացնում է այնպիսի արդիական ձեռնարկներ ու միջոցառումներ, որոնք խարսված են մեր բազմադարյա հոգևոր վ արժեքներին ու ավանդություններին։ Վերջին տարիներին թեմի ժրաճան առաջնորդ գերաշնորդ Տեր Հովնան արքեպիսկոպոս Տերտերյանի օրհնությամբ բազմաբնույթ ծրագրերի զուգահեռ հետևողականորեն ուշադրություն է դարձվում նաև շապատորյա դպրոցների զարգացմանը։ Լավագույն օրինակներից է առաջնորդանից Սրբոց Խևոնդյանց մայր տաճարի փոքրիկ ռեշտակներ շապատորյա դպրոցը, որը 4 տարի առաջ վերակազմավորվելով առաջնորդարանի հարկի ներքո ոչ միայն քառապատկել է աշակերտների թիվը, հասցնելով շուրջ 200-ի, այլ դարձել է չափորինակ հարավային Կալիֆոռնիայի շապատորյա դպրոցների համար։ Կրտոջախն իր արեստավարջ աշխատակազմով, ծրագրային կուր կառուցվածքով, հայրենի բարձրորակ դաստիարակությամբ, ազգային ու հոգևոր նկարագրով մրցունակ է հայկական տարբեր կրթական հաստատությունների հետ։ Թեմական շապատորյա դպրոցների կրթական մակարդակի միօրինականացման ու կանոնակարգման նպատակով առաջնորդ սրբազան հոր կարգադրությամբ ստեղծվել է գիտակրթական մարմին։ Գլխավորությամբ բազմավաստակ մանկավարժ դոկտոր Էլի Անդրեասյանի։ Հանձնախումբը համագարկում է թեմի շապատորյա վարժարանների կրթական գիտական ծրագրերը, կազմակերպում և իրականացնում է ուսուցիչների վերապատրաստման դասընթացներ։ 2013 թվականի օգոստոս 24-ին Տեր Հովնան արքեպիսկոպոս Տերտերյանի օրհնությամբ առաջնորդանի Սրբոց Խևոնդյանց մայր տաճարում տեղի ունեցավ ուսուցիչների վերապատրաստման տարեկան աշխատանիստը, որին մասնակցում էին հայ առաքելական Սուրբ Եկեղեցու Հյուսիսային Ամերիկայի արևմտյան թեմի տարբեր նահանգներից ու քաղաքներից ժամանած թվով շուրջ 50 ուսուցիչներ և տնօրեններ։ Օրը հագեցած էր 3 հետաքրքրական դասախոսություններով։ Առաջին բաժինը նվիրված էր Հարվարդի համալսարանի պրոֆեսոր Գարդների տեսությանը, դասավանդության բազմակի ունակությունները և ընկալման տարբերակները, որը ներկայացրեց Մեսրոպյան վարժարանի տնօրեն Դեյվիդ Ղուգասյանը։ Օրվա երկրորդ մասը «Կրոնի դերը հայեցի դաստիարակության մեջ» թեման էր։ Առաջնորդարանի քրիստոնեական դաստիարակության բաժնի պատասխանատու Մաշտոց Չոբանյանը ծանրակշիռ փաստակներով հիմնավորեց դասավանդման մեջ ազգային ու հոգևոր արժեքների պահպանման ու կիրառման կարևորությունը։ Աշխատանիստի վերջին նյութն էր դասավանդության ծրագրավորումը։ Բանախոս դոկտոր Էլի Անդրասյանը համակողմանիորեն ներկայացրեց ամերիկյան ժամանակակից չափորոշիչների հիման վրա դասավանդության ծրագրավորման լավագույն և արդյունավետ մեթոդները, որոնք կիրառելի են ամերիկյան առաջադեմ կրթական հաստատություններում։ Նմանատիպ հանդիպումները ոչ միայն նորոգում են մանկավարժների գիտելիքները, ծանոթացնում ժամանակակից կրթության գիտության նվաճումներին, այլ առիթ է ստեղծում առաջնորդարանի չերկ մթնոլորտում միմյանց հետ կիսելու սեփական փորձառությունը և հանդես գալու առաջարկներով, որոնց հիման վրա էլ պատրաստվում են գալ տարվա վերապատրաստման դասախոսությունների նյութերը։ 2 տարի է, որ առաջնորդարանի կողմ է կազմակերպված այս դասընթացքերուն վերապատրաստման դասընթացներուն կմասնակցիմ։ Շատ գեղեցիկ է այս կազմակերպությունը այն իմաստով, որ նախ և առաջ մեր ասպարեզին նվիրված մշակները Քովկովի գպերը և մեր պաշտոնակիցներով, ուսուցիչներով, մասնակիցներով մենք օրգանացնենք և ամենեն կարևորը քաղաքարի փոխանակում և փորձառությունների փոխանակում կունենանք։ Այո, այսօր բավական բաներ սովորեցինք, ինչպես ասում են, փորձի փոխանակություն, և մենք դա պետք է օգտագործենք մեր ուսումնական տարվա ընթացքում։ Այսօր, երբ հավաքվեցանք, շատ ուրախ եմ, որ հետաքրքրված եք մեզով և գուզեք անպայման սորվինք լավագույն ձևը։ Այո, գարձենք, մենք բավական լավ հարցուր բաներ գնենք, բայց նախատրել ու լսել
եւ սորվի։ Այսօրվա դասախոսությունը շատ հարգելի էր, քաջալերելի եւ գոհունակ, որովհետեւ այսպիսի բան նույնիսկ Ամերիկա հայության համար, Կալիֆոռնիայի համար դեռ չէր եղած եւ սա առաջինն է լինում եւ լավ շարժը եւ ճիշտ ժամանակին է։ Շատ կարևոր է մեր շապատորիա դպրոցների ներկայությունը Ամերիկա հայ համայնքի մեջ։ Մենք այստեղ ոչ միայն հայոց լեզուն, հայ մշակույթն ենք տալիս մեր փոքրիկներին, այլ կառուցում ենք ապագա հայկական համայնքը։ Մենք ուզում ենք հարստացնել հայկական համայնքը երիտասարդ ուժերով, երիտասարդ արյունով։ Սեպտեմբեր ամիսն է։ Շաբաթօրյա վարժարաններում սկսվելու է նոր ուսումնական տարին։ Ժամանակակից դասագրքերով ու ծրագրերով թարմացած դպրոցները բացելու են իրենց հյուրընկալ դռները, այն հաստատ համոզմամբ ու վստահությամբ, որ իրենց առաքելությունը պսակվելու է նորանոր հաջողություններով, իշա մեր մայրենի լեզվի պահպանության, իսեր մեր անմահ հայրենիքի և ի պայծառության մեր սրբազնասուրբ մայր եկեղեցու։ Thank you.